Ամիրյան երկու քաղաքաշինական սկանդալի պատճառը բացահայտվեց, քաղաքապետ Տարոն Մարգարյանը բացատրություն է պահանջել։ Ինչու է երկհարկանի ճակատային հատվածի ապամոնտաժումն այդքան մեծ աղմուկ բարձրացրել։ Վերջի շրջանում այն տպավորությունն է, թե հուշարձանային շենքերը, թե մեր հին Երևանի պահպանումը այդքան էլ վստահություն չի ներշնչում մեր քաղաքացիների կողմից քաղաքային իշխանության նկատմամբ։ Հստակեցվել է Ամիրյան երկուսի խնդիրը ոչ թե հուշարձանն է քանդվում, այլ 1.5 դարյա շենքի ճակատամասին 1980 թվականին միացած երկհարկանի կցակառույցը։ Այն ամենևին էլ հուշարձանի մաս չի կազմում և ենթակա է ապամոնտաժման։ Ավելին, ըստ մասնագետների, կցակառույցի վերացմամբ կընդգծվի պատմական շենքի ճակատային հատվածը։ Այս պահին ապամոնտաժումը դադարեցված է, մինչև հարցը ևս մեկ անգամ կքննարկեն մշակույթի նախարարությունում։ Այն խնդիրները, որոնք մեր քաղաքացիների կողմից ուշադրության կենտրոնում են, մեր երևանցիների կողմից քննարկման առարկա են դառնում, մենք պետք է այդ ներդրումային ծրագրերը նաև հանրային քննարկում իրականացնենք։ Ոչ մի ոտնձգություն Ամիրյան երկու հասցեում գտնվող հուշարձան շենքի նկատմամբ, քաղաքապետը խիստ է արտահայտվել, եթե գտնվեն արկածախնդիրներ, պատասխանատվության կենթարկվեն։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։